Սիրելի համալսարանականներ, հարգելի գործընկերներ, 2025 թվականը Երևանի պետական համալսարանի համար համակարգային փոփոխությունների, պատասխանատու որոշումների և գրանցած արդյունքների տարի էր։ Տարի, որի ընթացքում մեր ձևակերպած ռազմավարական նպատակները վերածվեցին գործնական քայլերի և չափելի ձեռքբերումների։ Անցնող տարում շարունակվել է կրթական ծրագրերի արդիականացման գործընթացը։ Ընդլայնվել է համալսարանի գիտական ներուժը, ամրապնդվել են տեղական և միջազգային համագործակցությունները։ Այս բոլոր ուղղություններով արձանագրված առաջընթացը հնարավոր է դարձել մարդկանց, մեր համալսարանական մեծ համայնքի ու մեզ սատարող գործընկերների մասնագիտական նվիրվածության, հետևողական աշխատանքի և ընդհանուր պատասխանատվության զգացման արդյունքում։ Խորին շնորհակալություն եմ հայտնում ԵՊՀ դասախոսներին և գիտնականներին, գիտական գործունեության զարգացման և երիտասարդ սերնդի ձևավորման գործում ունեցած ավանդի համար։ Շնորհակալ եմ համալսարանի աշխատակիցներին, ԵՊՀ կայուն և արդյունավետ գործունեությունն ապահովելու համար։ Իսկ մեր ուսանողներին ուզում եմ առանձնահատուկ ընդգծել. դուք եք համալսարանի շարժիչ ուժը և զարգացման հիմնական ներուժը։ Նոր 2026 թվականը մեզնից պահանջելու է ավելի համարձակ մտածողություն, բարձր պատասխանատվություն և համախմբված աշխատանք։ Վստահ եմ, Երևանի պետական համալսարանը պատրաստ է այդ մարտահրավերներին և շարունակելու է իր զարգացումը, հավատարիմ մնալով իր արժեքներին, առաքելությանը և ռազմավարական ուղղություններին։ Մաղթում եմ, որ նոր տարին յուրաքանչյուրիդ բերի առողջություն, խաղաղություն, անձնական և մասնագիտական նոր հաջողություններ։ Շնորհակալ եմ Երևանի պետական համալսարանի արժեքները կիսելու, համալսարանի կողքին լինելու և միասին նրա ապագան ձևավորելու համար։ Շնորհավոր Նոր տարի և Սուրբ Ծնունդ։